TV-ի եթերում Արմդեեմը ներկայացնում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը բարև ձեզ։ Հայաստանի ազգային ժողովը մարտի 2-ին ընտրելու է նոր նախագահ, իսկ թե ով է լինելու իշխանությունից չեն շտապում բացել փակագծերը։ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունն այս շաբաթ քննարկումներ կսկսի նախագահի թեկնածուի շուրջ, կհրապարակվեն անուններ։ Այսօր խորհրդարանում լրագրողներին ասել է ՀՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանը։ Նրա խոսքով արդեն ժամանակ չկա, քանի որ փետրվարի 28-ից մինչև մարտի 10-ը նախագահի ընտրության ժամանակահատվածն է։ Ամենայն հավանականությամբ ըստ նրա ընտրությունները տեղի կունենան մարտի 2-ին։ Վարան Բաղդասարյանը նշել է, որ ըստ սահմանադրության նախագահի թեկնածուն պետք է լինի անկուսակցական։ Դա նշանակում է, որ գործող հանրապետական գործիչներից որևէ մեկն առաջադրվելու դեպքում պետք է հրաժարվի կուսակցության անդամակցությունից։ Նշենք, որ մամուլում որպես նախագահի թեկնածուններ քննարկվում է Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի, սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին նախագահ Արկադի Ղուկասյանի անունները։ Թեժ քննարկումներ, քվեարկություն և մամուլի ասուլիս Հայաստանի ազգային ժողովի 6-րդ գումարման 3-րդ նստաշրջանի աշխատանքները մեկնարկել են։ Հայաստանի Հանրապետության օրհներգի հնչյունների ներկու այսօր խորհրդարանը վերսկսել է իր աշխատանքները։ Ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը հայտարարել է, որ հունվարի 23-ին առաջարկում է հրավիրել խորհրդարանական լսումներ գնաճի թեմայով։ Ընդդիմադիր ելքից արձագանքել են նախաձեռնությունն ուշացած է։ Ըստ պատգամավորներ Նիկոլ Փաշինյանի և Էդմոն Մարուկյանի, իրենք դեռ նախորդ տարի էին հայտարարել, որ առաջին անհրաժեշտության ապրանքների գները շեշտակի բարձրանալու են։ Գազը բաց թողնելու գործընթաց իշխանության լսումներն այսպես է որակել Էդմոն Մարուկյանը, իսկ պատգամավոր Նաիրա Զորաբյանն էլ խորհուրդ է տվել լսումներին հրավիրել մանր ժուլիկներին, ովքեր օգտվելով առիթից գնային բարձրացումներ են արել։ Բացի այդ, արկագնաճը մեղմելու համար ելքի պատգամավորներն առաջարկել են քաղաքացիներին դուրս գալ փողոց և պայքարել։ Բացի այդ, արկագնաճը մեղմելու համար ելքի պատգամավորներն առաջարկել են քաղաքացիներին դուրս գալ փողոց և պայքարել։ Հիշեցնենք, որ հունվարի 19-ին ելքը հրավիրել է բողոքի երթ ընդդեմ թանկացումների։ Վիգեն Սարգսյանի կոչն ու արձագանքները, հանրությունը 2 օր է քննարկում է պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի Facebook-յան գրառումը։ Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի կոչը մեծ արձագանք է ունեցել հանրային շրջանակներում։ Նախարարը կոչ էր արել ֆինանսապես օգնել վիրավոր զինծառայողներից մեկին բարդ վիրահատության կազմակերպման համար։ Արձագանքներում հիմնական հարցադրումն այն է, թե ինչու է զինծառայողների համար աշխատողներից պարտադիր 1000 դրամ գանձելու պարագայում կոչ արվում դրամը հավաքի։ Վիգեն Սարգսյանն իր կոչում փաստացի պատասխանել է այդ հարցին, հղումանելով օրենքին։ Այնուամենայնիվ, սոցիալական ցանցերում նախարարի ու օգտատերերի միջև իսկական լեզվակռիվ է ծավալվել։ Դուես նույնիսկ գրել է նախարարն ի պատասխան օգտատերերից մեկի 1000 դրամների գանձումը բոշայության նոր ձև արտահայտության։ Նշենք, որ ազգային ժողովում ևս պատգամավորներն այս զարգացումներին են անդրադարձել։ Ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանն անգամ հեգնել է, ասելով, թե չի բացառվում, որ Սերժ Սարգսյանն էլ շուտով Facebook սոցիալական ցանցում գրառում անի և դրամահավաքի կոչով հանդես գա։ Վաղնել Սերժ Սարգսյանը Facebook-ում գրի, որ ժողովրդանեկեք փող հավաքենք 80-ականների զենքերի տեղը 90-ականների զենք հատպես ու զենք հատպես։ Ովքեր են հովանավորում Ճևճվարոյի ոշտիներին, հարցը դուրս չի եկել քնչական կոմիտեի փոխնախագահին։ Քնչական կոմիտեն որևէ մեկին չի հովանավորում, քնչական կոմիտեն կատարում է սահմանադրությամբ նախատեսված իր գործառույթները։ Այսօր ազգային ժողովում լրագրողների զրույցում հայտարարել է քնչական կոմիտեի փոխնախագահ Արթուր Ղամբարյանը, պատասխանելով ԱՌՄԴՄ-ի հարցին, թե ինչու է կոմիտեն հովանավորում Վարդանյաններին։ Հարցը թե Սերժ Սարգսյանը, Կարեն Կարապետյանը, թե Հարությունը հայտնի Գազիկ Կոլյան, ով Վարդանյանների պապն է, հովանավորում է երիտասարդներին, դուրս չի եկել Ղամբարյանին, ով հարցը շրջանցել է, առաջարկելով իրեն ուղել իրավաբանական հարցեր։ Հիշեցնենք, որ ճանապարհային ոստիկանության տեսուչների մահվան պատճառ դարձած ավտովթարի մասնակից Սարգիս Վարդանյանը մեղադրվում է Հայաստանի քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասով և Հայաստանի քրեական օրենսգրքի 244-րդ հոդվածով։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման ԱՌՄԴՄ կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փայլակ Վարդյանը։